2021 թվականի հուլիսի 6-ից պաշտոնական Վաշինգտոնը այլևս չի անդամակցի առողջապահական համաշխարհային կազմակերպությանը։ Այս մասին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին նամակով տեղեկացրել է երկրի առաջին դեմքը Դոնալդ Թրամփը։ Մեղադրում է այս կազմակերպությանը, որ նրանք էֆեկտիվ չեն պայքարում կորոնավիրուսի դեմ, ավելին խանգարում են Միացյալ Նահանգների, որպեսզի Միացյալ Նահանգները իշխանի պայքարի կորոնավիրուսի դեմ։ Այս ամենը ունի նաև քաղաքական ենթատեքստ, ասում է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Միացյալ Նահանգներում գալիս են ընտրություններ եւ սանտա մասնակցում են ընտրություններ եւ իրավունաթույլ կողմը հենց կորոնավիրուսի դեմ պայքարն է եւ բնականաբար Թրամփը պետք է ամեն ինչ անի, որպեսզի իր մեղքի բաժինը Միացյալ Նահանգների ԱՀԿ-ին ընդհամակցության դադարեցումը ինչ հետևանքներ կունենա ըստ Սուրեն Սարգսյանի առողջապահական կառույցը կտուժի։ Միացյալ Նահանգների դուրս գալը կազմակերպության համար կնշանակի ավելի քիչ ֆինանսական միջոցներ, անձնավճարը Միացյալ Նահանգների բնականաբար կդադարեցվի եւ պետք է ստիպված լինի կազմակերպությունը լրացուցիչ ֆինանսական միջոցներ ներգրավել այլ դոնորներից, սա արդեն լուրջ գլխասավան կլինի կազմակերպությանը։ Նշենք, որ ԱՄՆ-ն համարվում է հիշալ կազմակերպության ֆինանսավորման խոշորագույն աղբյուրը։ Միայն նախորդ տարի երկիրը ԱՀԿ-ին է հատկացրել 400 միլիոն դոլար, ինչը կազմում է ընդհանուր բյուջեի 15%-ը։